Այսօրվա խոսքը, որ ես պատրաստել եմ ձեզ հետ կիսվելու, այսպես եմ վերնագրել Աստծո հոգին եւ նեռի հոգին։ Իհարկե վերնագիրը Տիրոջ խոսքից եմ վերցրել առաջի Հովանու 4-րդ գլուխ 1-6 խոսքերից։ Կուզեմ կարդամ այս հատվածը եւ ուշադրություն դարձնենք մի կարևոր զգուշացման խոսքի, որ մեր կյանքի մեջ պետք է ուշադիր լինենք։ Ուրեմն առաջի Հովանես 4-րդ գլուխ 1-6 խոսքերը։ Ասում է Հովանես առաքյալը նամակի մեջ այսպես է գրում, ուշադրություն դարձնում Տիրոջ ժողովրդին, ասում է. «Սիրելիներ, ամեն հոգու մի հավատացեք, այլ փորձեցեք հոգիները, թե արդյոք Աստվածանից են, որովհետև շատ սուտ մարգարեներ են դուրս եկել աշխարհ։ Սրանով ճանաչեցեք Աստծո հոգին, ամեն հոգի, որ խոստովանում է Հիսուս Քրիստոսին մարմնով եկած, Աստվածանից է, եւ ամեն հոգի, որ չի խոստովանում Հիսուս Քրիստոսին մարմնով եկած, Աստվածանից չէ, եւ նա նեռի հոգին է, որ լսեցիք, թե գալիս է եւ հիմա արդեն աշխարհումն է։ Դուք Աստվածանից եք, որդյակներ, եւ հաղթեցիք նրանց, որտեւ ավելի մեծ է նա, որ ձեզանում է, քան թե նա, որ աշխարհքիս մեջ է։ Նրանք աշխարհքիսն են, նրա համար աշխարհքիսն են խոսում եւ աշխարհքը լսում է նրանց։ Մենք Աստվածանից ենք։ Ով որ Աստծուն ճանաչում է, լսում է մեզ։ Ով որ Աստվածանից չի լսում մեզ։ Սրանից ենք ճանաչում ճշմարտության հոգին եւ խաբեության հոգին»։ Ուրեմն նախ Հովանեսը ուշադրություն է դարձնում սրա վրա, որ Տիրոջ ժողովուրդը միամիտ չգտնվի, այլ իմաստուն լինի։ Եվ ինչու՞մն է կայանում այդ իմաստությունը, որ ամեն ովքեր որ Քրիստոս անունն են վերցնում եւ Աստծո անունից հանդես են գալիս, խոսում են, ներկայացնում են, մարգարեանում են, քարոզում են, սովորեցնում են, ամենքին չի, որ պիտի ուղղակի առանց որևէ բանից հենց հալալ, ասենց ասած, ջրի նման իրանց ամեն բանը խոսածածը ընդունել։ Հովանեսը ասում է, որ պետք է փորձել հոգիները։ Պատճառը ինչ է? Պատճառը հետեւյալն է, ասում է, որ որովհետեւ ամենքը չեն, որ Աստծուց են եւ Աստծո հոգով են խոսում։ Կան նաեւ մարդիկ, որոնք հատուկ դրված են եւ ուղարկված են չարից։ Եվ նրանց վրա ներգործում է եւ նրանց առաջնորդում է ոչ թե Աստծո հոգին, այլ գրված է նեռի հոգին։ Այսպես է։ Սուտ մարգարեներ ասեց, որ աշխարհ են եկել, եւ նրանց առաջնորդում է, ասում է, նեռի հոգին։ Ուշադրություն եք դարձնում, միշտ էլ բոլոր ժամանակներում էլ, թե Քրիստոսից առաջ եւ Քրիստոսից հետո առավել եւս բոլոր ժամանակներում սուտ մարգարեներ եղել են եւ գործել են էլ։ Ուղղակի հատկապես նայեք, Հովանեսը խոսում էր մեզանից մոտավորապես 2000 տարի առաջ, բայց հիմիկվա օրերը կոչվում են վերջի օրեր։ Եվ երբ որ օրինակ Տեր Հիսուս Քրիստոսի խոսքն ենք կարդում վերջի օրերի համար, Տերը այնտեղ հատուկ նշաններ շեշտեց, որ թեկուզ օրով, ժամով, ամսով, ամսաթվով չգիտենք երբ է լինելու այդ վերջի օրը, Քրիստոսի գալուստը, բայց այդ նշաններով հասկանանք, իմանանք եւ պատրաստվենք այդ օրերին։ Նշանները դրանք այնպիսի, ասենց ասած, կյանքի երևույթներ են, որոնք արտառոց են, աչքի ընկնող են, աննախադեպ են, հատուկ են, որ կերևա տարբերվող մնացած ժամանակներից։ Եվ հիշում եք, բավականին նշաններ Տեր Հիսուս Քրիստոսը խոսեց իր գալուստից առաջ երկրի վրա ինչ իրադարձություններ կլինեն, որոնցից մենք կարող ենք գլխի ընկնենք, որ ահա Տիրոջ գալուստը մոտ է, ինչպես ինքն էր ասում, դռների մոտ է։ Եվ դրանցից մեկը էս էր, շատ սուտ մարգարեներ դուրս կգան եւ շատերին ինչ կանեն, կմոլորեցնեն։ Գուցե մեկը ասի, բայց չէ որ դա միշտ եղել է, դա ինչ նշան կարող է դիտվել։ Ինչպես ասեցի, հին ուխտում էլ է, հին կտակարանում էլ կարդում ենք եղել են Քրիստոսի ժամանակ էլ են եղել Քրիստոսից հետո էլ։ Հովանես ասում է, հենց հիմա է շատ սուտ մարգարեներ են աշխարհ եկել։ Բայց
վերջի օրերի համար սա նշան է, որովհետև այն շատությունը, առատությունը, որ լինելու է նրանց գործնեության մեջ, այդպիսի շատ առատ գործ նրանք չեն արել ոչ մի ժամանակներում։ Որ այսօր տեսնում ես, այո, ասենց ասած, աշխարհը ողողված է, ասենց հոգևոր թեմաներով, հոգևոր քարոզիչների գործնեությունով, բայց դրանցից շատ շատերը, որ այդպիսի բան չի եղել առաջներում, այդ կարգով, այդ աշճան, բայց դրանցից շատ շատերը նայում ես իրանց խոսքից երևում է, որ նրանք Աստծո մարդիկ չեն, Աստծո հոգով չեն առաջնորդվում։ Որ ուշադրություն եք դարձնում, այստեղ Հովհաննեսը էս է ասում, քանի որ այսպիսի վտանգ կա եւ նրանց գործը, ուշադրություն դասեք, ասում է, մի հոգով է առաջնորդվում, իրականացվում, որը կոչվում է ների հոգի, հակաքրիստոսի հոգի։ Այսինքն այս հոգով առաջնորդվող, ասենց ասած, ճակերտավոր մարգարեները, սուտ մարգարեների գործը էսը Քրիստոսին հակառակ գործ ծավալել եւ մարդկանց հեռացնել Քրիստոսից։ Եվ մեր գործն էլ ինչու է կայանում, այս վտանգը իմանալով, ինչպես Հովհաննեսն է ասում, քննենք հոգիներին։ Այսօր կարևորը ոչ միայն սա թե ինչ խոսք ես լսում, նաև կարևոր է դառնում սա խոսողը ով է, Աստծո հոգով է առաջնորդվում, Աստծո ծառա է։ Եվ այսօրվա, ասենց ասած, կարևոր մեր գործը այդ քննությունը անպայման կատարելն է։ Հակառակ դեպքում, եթե մենք միամտություն արեցինք, երեխայի նման վարվեցինք, առանց քննելու այդ ամեն լսած ընդունեցինք, կարող է մոլորվենք եւ շատ մեծ վնասների մեջ գնանք։ Եվ ինչպես քննել, դա կարելի ասել այս հատվածից շատ պարզ է երևում։ Ինչպես հասկանալ այս անձը, որ հանդես է գալիս որպես Աստծո ծառա։ Այսօր ես եմ ձեզ խոսում, որպես Աստծո ծառա։ Սենց ասած, իր բանը, նա իրոք Աստծո հոգով առաջնորդված է խոսում, նա իրոք Աստծուց դրված է, եւ ասենք նրա գործը Աստծո համար է, թե գուցե ծածկված, ծպտված, ասենց ասած, իրեն քողարկել է, ներկայանում է այդ անունով, բայց իրականության մեջ ների հոգին է, այսինքն Քրիստոսին հակառակվող հոգին է նրան առաջնորդում։ Քննությունը շատ պարզ է, ժողովուրդ ջան, հենց այս հատվածից էլ կարելի ասել բացահայտվում է ինչպես դա իմանալ, որ ուշադրություն եք դարձնում, մի բան է ասում օրինակի համար, ասում է սա մի հոգի է, ների հոգին, որ լսել եք, որ աշխարհ պիտի գար եւ ինչ արդեն եկել է, այսինքն մինչև այդ չկար, մինչև այդ կարգի գործնեություն չկար, այդ ձև չէր, այսի մի հատուկ հոգի է, որ աշխատանք ունի Տիրոջ ժողովրդին մոլորեցնելու, Քրիստոսին հակառակ գործ անելու։ Եվ որ ուշադրություն ենք դարձնում, այստեղ ասում է, թե ինչից կարանք զանազանենք։ Նայեք, եւ Աստծո հոգով առաջնորդվողների թեման, գլխավոր, կարևոր, առանցքային թեման Քրիստոս Հիսուսն է։ Որովհետեւ իրականության մեջ հենց ստեղ էլ այս հատվածում կարդացինք, այսպես ասում, նա ով որ Հիսուս Քրիստոսին մարմնով եկած է խոստովանում, այսինքն նա ով որ ուշադրություն եք, ինչ թեմա է շեշտվում, Քրիստոսի անձի հետ կապված թեման, նա որ Քրիստոսին քարոզում է, ներկայացնում է այնպես, ինչպես որ ավետարանն է խոսում Քրիստոսի մասին, ավետարանով վկայված Քրիստոս է քարոզում, ներկայացնում, չի ծռում, չի փոխում, նա Աստծո հոգով է առաջնորդվում։ Մենք լավ գիտենք, Աստծո հոգին երկրի վրա այսօր իր գլխավոր առաքելությունը, գլխավոր գործը կայանում է սրանում Քրիստոսին ներկայացնի։ Այն Քրիստոսին, որ Աստված, այն Աստծո որդուն, որ ուղարկեց աշխարհը, մարդացավ, ապրեց արդար կյանքով, մարդկության մեղքերի համար խաչվեց, մեռավ, հարություն առավ եւ համբարձվեց երկինք, գնաց երկինք մեր համար բարեխոս է։ Այդ Քրիստոսին քարոզելու գործն է կազմակերպում Սուրբ Հոգին եւ նրանք, ովքեր Աստծո հոգով կառաջնորդվեն, ուրիշ թեմաներ չեն խոսի, նկատի ունեմ իրանց հիմնական է թեման թողած, նրանց հիմնական առանցքային թեման Քրիստոսն է եւ ավետարանով ներկայացված Քրիստոսը, ոչ թե ինքնահնար իրաց ձևերով, ինչպես ոմանք այսօր քարոզում են։ Եվ
Ների հոգով առաջնորդվող մարդկանց թեման էլ է Քրիստոսը, հետաքրքիր է։ Որտեվ ոնց ասում է, նրանք ինչ են քաբանանում, Քրիստոսին քարոզում են, բայց չեն դավանում, չեն խոստովանում Քրիստոսին, Աստծո որդուն ինչ մարմնով եկած, այսինքն էլի թեման Քրիստոսն է, բայց արդեն ինչ արած փոխած, աղավաղված։ Եթե ավետարանը խոսում է Հիսուս Քրիստոսին մարմնով եկած, մեղանչական բնությունով, մեր նման մարդ, Աստված մարմնում հայտնված, նրանք դա փոխում են։ Այն որ ավետարանը խոսում է, ներկայացնում է Քրիստոսին փառավոր, Աստծուն հավասար փառքի մեջ, Աստված, նրանք դա փոխում են։ Ինչպես այսօր շատ քարոզիչներ ներկայացնում են Քրիստոսին, որպես թե փոքր Աստված, եւ այլ, շատ ուրիշ տարբեր կերպերով։ Այսինքն, այս քանի որ նայում ենք թեման Քրիստոսն է, այդ թեմայով էլ պիտի քննենք, ուրեմն ուրիշ ձև պիտի չքննենք, որտեվ հիմնականում մարդկանց վրա, որ այսօր ազդում է, ներգործում է, հեղինակություն է դարձնում անձին, հրաշքն է, նշանն է, բժշկությունն է, շատ-շատերը դրանից են հատկապես ազդվում, այսինքն շատ-շատերը ուզում են, որպեսզի Աստծո ներկայությունը, առաջնորդությունը այս մարդու վրա, եթե ուզում են տեսնել, ապա այսպես հրաշք թող կատարվի, զորություն գործվի, բժշկություն լինի, այս է իրանց միտքը, բայց եթե սենց շարժվենք, մենք կսխալվենք, եթե սենց շարժվենք, մենք կմոլորենք, որտև այստեղ չի ասում, տեսեք նա ում որ իմ ձեռով հրաշք է կատարվում, ուրեմն նա Աստծո հոգուց է առաջնորդվում, չէ, տեսեք նա ինչ է խոսում, ինչ է քարոզում, Քրիստոսի մասին ոնց է խոսում, սրանով կիմանաք Աստծո հոգուց է նա առաջնորդված խոսում, թե ների հոգուց։ Եվ բնականաբար պարզ է, որ ների հոգով առաջնորդվող մարդիկ էլ, քարոզիչներն էլ պիտի Քրիստոսից խոսային, ինչու, որովհետև, սենց ասեմ, եթե մեր համար կյանքն է Քրիստոսը, փրկություն բերողն է, մեղքերի թողություն տվողն է, Աստծո հետ կապողն է, Աստծուն տանողն է Քրիստոսը, այդ թեման նրանք պիտի խոսեն ու այնպես խոսեն, որ մարդկանց կյանքից հանեն, դուրս մղեն, սխալ ներկայացնել, որ մարդիկ այդ ճշմարտությունից հեռու մնան կամ ճշմարտությունից հրաժարվեն եւ կորչեն, որտեղ նրանց նպատակը կորցնելն է։ Տեր Հիսուս Քրիստոսը հիշում եք 7-րդ գլխում Մատթեոս ավետարանի 7-րդ գլուխ 15-ից 20 հատվածում։ Ես ուղղակի չեմ կարդա ձեզ համար, կհիշեցնեմ, ինքը ասեց զգուշ կացեք սուտ մարգարեներից, որ գալիս են ոչխարի հանդերձով, գառան հանդերձով, բայց ներսևանց ինչ են, հափշտակող գայլեր են։ Եվ ասեց ինչպես կիմանաք, ասեց նրանց պտուղներից կճանաչեք, որովհետև ասում էր, այսպես ասեց, սովորական մեր բնությանը նայենք, փուշը կարա խաղող բերի, չի կարա, չէ։ Խաղողն էլ փուշ չի տա։ Ասում է բարի ծառը բարի պտուղ է բերում, ինչ, չար ծառը չար պտուղ է բերում։ Այսինքն պտուղ, որ իրեն ցույց է տալիս, բնութագրում է, պտուղով լավ կիմանաս, էսի ինչ ոնց որ ասած ծառա։ Հնարավոր չի փոխի, օրինակի համար չար ծառը սկսի բարի պտուղ տալ, դες բան չի կարա ինքը իր համար անի։ Նմանապես անհնարին է ների հոգով առաջնորդված, այսինքն Քրիստոսին հակառակվող հոգով առաջնորդվող մարդիկ Քրիստոս թեմա խոսան ու ճիշտ խոսան։ Ու քեզ մոտեցնեն Քրիստոսին, սիրել տան Քրիստոսին, նվիրվել տան Քրիստոսին։ Այն արժանի փառքը ցույց տան Քրիստոսի, որ իրականության մեջ Հիսուսը մեր Տերը ունի, աստվածային փառքը, չէ։ Իրանք ամեն ինչ կանեն նրբորեն, իմաստությամբ, sense խորամանկությունով նսեմացնելու, իջեցնելու, քո աչքից գցելու Քրիստոսին։ Մարդը, եթե նրանց լսի, կարող է սկի չնկատել, թե ինչպես աշճանաբար Հիսուս Քրիստոս հեղինակությունը հետանունը իր կյանքում իջնում, պակասում եւ կամաց-կամաց իր կյանքից դուրս մղում։ Մի հատ բրոշուր ես կարդացի, նորեկ էի, նոր քայլեր է անում Տիրոջ ճանապարհի մեջ։ Բենի հինի բարի լույս Սուրբ Հոգի բրոշուրը։ Այդ մի բրոշուրը կարդալուց հետո ես արդեն Քրիստոսին մի կողմ էի ուզում դնել, Սուրբ Հոգու հետ էի ուզում իմ ամբողջ, ասենց ասած, կյանքը հաղորդակցությունը առօրյան կապեի։ Այդ մի բրոշուրը կարդալով Հիսուսի մաշինեն ցածրացավ եւ, ասենց ասած,
իմ կյանքի համար ոչ այնքան պիտանի դարավ, այսպես ասեմ։ Եվ երբ որ դիմեցի, ասենք, այն ժամանակ պատասխանատուն մեր միլազ աղբերները, ասացի, խնդրեցի մի հատ էս բրոշուրը կարդա ինձ, ոնց որ ասած ցույց տուր էլի, ինչը ոնց է, որտեվ ես արդեն հիացած էի դրանով կարելի ասել։ Հա, եղբայրը կարդաց, ասեցի, չարի ծառա է այս գրողը։ Եթե նա Աստծո հոգուց գրած լիներ, Աստծո հոգով առաջնորդվեր, Քրիստոսին որպես Աստծո պատիվ կտար ու Քրիստոսին կփառավորեր, ոչ թե Քրիստոսը մի կողմ կմնար, դու էլ սկի չես մտածում իրան սկի աղոտ քանելու մասն էլ չես մտածում ես Սուրբ Հոգին եւ այլը։ Թեկուզ Սուրբ Հոգին ուշադրություն դարձեք, այսօր Սուրբ Հոգին աննկատ է մնում երկրի վրա։ Ինքը չի ուզում երևա եւ փառավորվի։ Աստծո Հոգին է, Աստված է, բայց իր առաքելությունը, միսիան, որ Քրիստոս ուղարկեց երկիր, ասեց էլ ինչ պիտի անի։ Հիսուսից լսած խոսքերը մեզ պիտի հիշեցնի։ Անես պիտի մեզ օգնի, որ մենք Հիսուսին ավելի սիրենք, փառավորենք, մեծարենք ու իր արժանի պատիվը տանք։ Մեր կյանքը իր հետ, Հիսուսի հետ ավելին հաջողված կապենք, նա զորություն է դառնալու մեզ համար, զորություն է տալու, լույս է լինելու, որ մենք ճանաչենք ու նվիրվենք Քրիստոսին եւ ծառայենք Տիրոջը։ Էսա Սուրբ Հոգու առաքելությունը։ Աստծո հոգով առաջնորդվողների քարոզը այս պտուղը պիտի բերի։ Ուրիշ պտուղ չի կարա բերի, որտեղ բարի ծառը բարի պտուղ է բերում։ Իսկ ների հոգով քարազողների առաջնորդվողների քարոզը աստիճանաբար սառնություն, հիասթափություն հեռանալ է բերում։ Դու քո կյանքի մեջ Քրիստոսը իր կարևոր տեղը թողնում է եւ մեկ ուրիշ բան է դրա տեղը գալիս կանգնում։ Դա կլինի թեկուզ Սուրբ Հոգին, իսկ օրինակ Եհովայի վկա կոչվածները, որոնք բացարձակ ես ոնց որ ասած ամենայն վստահությամբ եմ ասում, այս որ խոսում է Հովհաննես ասում է ների հոգին, չէ որ առաջնորդում է, նրանց ների հոգին է առաջնորդում։ Նրանց գործնեությունից այդ երևում է, որտեղ մտնեն, որ տունը մտնում են, իրանց անհանգստությունը ոչ թե այդ մարդկանց փրկվելն է, այլ էս է, հանկարծ չհավատան, որ Հիսուսը Աստված է, հանկարծ չընդունեք, որ Հիսուսը Աստված է, էս է իրանց անհանգստությունը։ Էս ում դեմ են կռիվ տալիս։ Էս որ հոգով են առաջնորդվում, որ Հիսուսին նսեմացնում են, փառքից գցում են, անպատվում են սրանով եւ չեն ուզում, որ Հիսուսը իր արժանի տեղը գտնի այդ մարդկանց կյանքում։ Ուրեմն նորից եմ ասում, բանը, այլ բաների վրա պետք չի ուշադրություն դարձնել, ես իմ շատ կենտրոնանալ, որ հասկանալ համար այս մարդը, որ խոսում է Աստծո անունից հանդես է գալիս, Աստծո հոգին է իրեն առաջնորդում, իրոք Աստծո ծառա է, թե ների։ Նրա խոսքը, որ Քրիստոս թեմային է վերաբերվում։ Ինչ ազդեցություն, ինչ պտուղ է բերում։ Այստեղ էլ ասում, նորից եմ հիշեցնում, ասում է, ով որ խոստովանում է, տեսեք ինչ թեմա է ներկայացնում, Հիսուս Քրիստոսին ինչ մարմնով եկած, նա Աստծո հոգուց է։ Իսկ ով որ չի խոստովանում, ասում նա ների հոգուց է, որ լսեցիք պիտի աշխարհ գար եւ արդեն աշխարհքումն է։ Այսինքն Քրիստոսի գալուստով այս հոգին էլ սկսեց գործել։ Մինչև այդ Աստծո մարգարեները խոսում են Հիսուսի գալուստի մասին, բայց հակառակությունը այս կարգի սուտ մարգարեների կողմից չնչին էր, այդքան մեծ չէր։ Հիմնականում հին ուխտում, որ նայում ես 5 կտականում մարգարեների գործը, սուտ մարգարեների գործը, ասենք, մարդկանց մոլորեսնել, կռապաշտության մեջ տանել, ասենք, մեղավոր մարդուն զորացնել, որ ինքը մեղքից չհրաժարվի, այսպես։ Տարբեր տեսակ մոլորություններ, խաբեություններ, բայց Քրիստոսի գալուստով կարելի ասել սատանան մի գործ կազմակերպեց, քանի որ արդեն կյանքն էր եկել աշխարհ, այդ կյանքի դեմ գործի, որ մարդիկ այդ կյանքին չհասնեն, կամ ունեցողները այդ կյանքը թողնեն, որ Քրիստոսն է։ Եվ շարունակության մեջ մի, ասենց ասեմ, վստահություն է Հովհաննեսը մեզ տալիս, Աստծո հոգուց առաջնորդված, որովհետև կարող է մարդը վախ ընկնի իր սրտի մեջ, ասի, բա որ հանկարծ մոլորվեմ, բա որ հանկարծ չկարողանամ հասկանալ, զանազանել, ու այդ սուտ բանի քարոզիչների ձեռը ընկնեմ, նրանց քարոզներով մոլորվեմ ու կյանքից կտրվեմ, կորուստ գնամ, ոնց կլինի։ Հովհաննեսը մի բան է ասում, որ մեզ զորացնում է, հույս է տալիս, ես հիշեցնեմ, ես նույն հատվածի մեջ պիտի կարդամ ձեզ համար, նույն հատվածից, ասում է 4-րդ խոսքը, ասում է, դուք աստվածանից եք, որդյակներ,
եւ հաղթեցիք նրանց, որովհետեւ ավելի մեծ է նա, որ ձեզանում է, քան թե նա, որ աշխարհի մեջ է։ Տեսեք, ասում է, դուք Աստվածանից եք, իհարկե Տիրոջը ընտրած մարդկանց մասն է խոսքը, որոնք մեջ Տիրոջ հոգին կա, առաջնորդությունը կա, որոնք Քրիստոսի բաժինն են։ Սրանց համար ասում է, դուք հաղթեցիք նրանց, որ աշխարհքումն են, այսինքն խոսում էր ում մասին, աշխարհքում եղած հոգու մասին, նրանով առաջնորդվող սուտ մարգարեների մասին, դուք հաղթելու եք նրանց, հաղթել եք ու կհաղթեք։ Ինչու՞, որտեղ ասում է, ձեր մեջ եղած հոգին ավելի մեծ է, մեր մեջ որ հոգին է, ում հոգին է, Աստծո հոգին։ Աստծո հոգին իմաստության հոգի է, զորության հոգի է, Աստծո հոգին լույս ու լուսավորություն է, այսինքն եթե մեկը գա քեզ խաբելու, որ այդ ների հոգով եկողը քեզ խաբելու միտք ունենա, Աստծո հոգին քեզ օգնելու է, որպեսզի դու նրան հաղթես։ Պարտությունը էս կլներ, իր ինքը եկավ խաբելու, խաբվեցիր ու գնացիր։ Ուրիշ բան է, մարդ ես, պահի տակ, ինչ որ ժամանակահատված շփոթվես, խառնվես, ինչ որ մի բաներ դեռ, ոնց որ ասած, կարող է անգամ ընդունեսել, բայց եթե Աստծո հոգով ես առաջնորդվում, Տիրոջը սիրող մարդս Աստված քեզ օգնելու է, լուսավորելու է։ Քարոզ կլսես, կհասկանաս, հիմա որ ոնց որ ինչ է, հիմա քարոզում է, սա էլ օգնությունը Աստծո հոգուց, թե ինքդ կառնես Աստծուց վկայություն, ասենք, կզանազանես այդ նրանց ստությունը հետ կքաշվես, թե ուրիշ կերպ Տերը գիտի, բայց ասում է, դուք հաղթել եք նրան, որ աշխարհքի մեջ է, որտեվ եթե համեմատես այդ խաբեության հոգին ճշմարտության հոգու դեմ, ինչքան էլ զորավոր լինի այդ խաբեությունը, ճշմարտության հոգուն չի կարա հաղթի։ Այսինքն սա նշանակում է, այո, եթե մարդը Քրիստոսինն է, Աստծունն է, եթե իրոք ինքը անկեղծ է եւ տեղ է տալիս, թույլ է տալիս, որ Սուրբ Հոգին առաջնորդի իրեն, ինքը չի մոլորվի, ինքը հավասարակշռված կկանգնի, չի խաբվի, չի պարտվի, նրա Աստծունն է, Աստծո Հոգին իր գործը կկատարի, իհարկե սա չի նշանակում, որ մենք պետք է չքննենք, որովհետև մեր միջի Հոգին զորավոր է եւ հաղթել է այդ ների հոգուն, չէ, դու քո բաժինը արա, այսինքն ոնց որ Սուրբ Գիրքն ասում, Հովհաննեսն ասում, եղբայրներ, ինչ արեք, ամեն հոգու մի հավատացեք, այլ քննեցեք։ Դու քոնը արա, Աստված իրանը կանի։ Սուրբ Հոգին քեզ կօգնի։ Իր գործով քեզ կարող է ցույց տալ, հասկացնել եւ ասենց ասած հերրու պահել։ Բայց կարող է այսպիսի հարց առաջանա, բա այդ դեպքում Սուրբ Գրքում կարդում ենք, որ մարդիկ կային մոլորվեցին, մարդիկ կան դրանց լսեցին, դրանցից ասենք դրանց պատճառով Տիրոջ ճշմարտությունը ուխտը թողեցին, ուխտազանց եղան, գրած է տարբեր տեղերում Սուրբ Գրքի մեջ։ Բա ոնց եղավ, վա հաղթեց էլի, նշանակում է այդ մոլորության հոգին, ների հոգին, ոչ թե ճշմարտության հոգին չկարողացավ իր աշխատանքը կատարել, Աստծո հոգին այդ մարդիկ, ասենց ասած, զուրկ մնացին եւ դրամա էլ քանի որ ուժները չպատեց, մոլորվեցին, խաբվեցին, չէ, դրանից չի։ Այսի արդեն մարդը իր մեջ է մոլորված, իր մեջ է, ասենց ասած, խնդիրը։ Եթե մարդը տեղ կա հենց այդպես վկայություն է տալիս, ես կարդամ այդ համարները, երկու համար, որ մարդը իր մեջ ճշմարտություն սիրող չի, սուտը դեռ հավանում է, սուտը դեռ իրան հաճելի է։ Եվ քանի որ սուտը հաճելի է, սուտ խոսողներն էլ են իրան հաճելի դառնում։ Դու այսօր մի մտածեք, որ այդ սուտ խոսողների մոտ, այդ ների ծառաների մոտ, ասենց ասած, մարդիկ են գնում ու դրանք պատահական մարդիկ են։ Նրանց սրտի եղածն է խոսում, նոր մի քիչ առաջ տակը կարդացինք, ասում են, նրանք աշխարհքիցն են, ու աշխարհքը ինչ է անում, լսում է նրանց, որովհետև նրանք աշխարհից են խոսում։ Նրանց սրտի ուզածն է խոսվում։ Ոմանք էլ գալիս են Քրիստոսին, ընդունում են Քրիստոսի իշխանությունը, բայց դեռևս բաներ կան, որ այդ բաների մեջ որ պիտի կատարելապես թողնեն, Աստծուն նվիրվեն, չեն անում։ Տեղ են թողնում, ստության հավանություն ունեն։ Այսօր նայում ես հոգևոր մարդը, հավատացյալ մարդը, թեկուզ այսպես նայենք, աշխարհի մոդա է սիրում։ Մեկ էլ նայում ես օրինակ համար հենց մեր հոգևորներից, ոմանք նայում ես մեկը մի նկար է գցել, որ շատ անպարկեշտ նկարով նկարվել է, ասենք, Facebook-ում։ Նայում ես մեր հոգևորները թափ լայք են տվել։ Հա ինչու՞ դու ինչ քո բարեկամն է։ Սիրում ես այդ աշխարհի ստությունը, այդ սուտ ցանկությունները, սուտ, ասենք ասած,
բաներ են, ասենք, արժեքներ են, որոնք իրականության մեջ Աստված դրանք դատապարտում է, որովհետև դրանք պիղծ են Աստծո առաջին։ Բայց դեռնում ես հավանում են եւ այլ ուրիշ բաներ, հավանում են աշխարհի կեղտոտ, օրինակ երաժշտությունն ու բաները, լսենց ուղղակի մի փոքր բաների վրա ուզում եմ ցույց տամ, որ մարդը ինքը իր մեջ լտեղ է թողել, առիթ է տվել, ստության հավանող է։ Թեկուզ ընդունել է Հիսուսին, բայց նրանց բաներ կա դեռևս իրան հաճելի է, այս աշխարհից, աշխարհի բաներից։ Եթե հաճելի է, դու դրանով տեղ ես թողել, որ ոնց որ ասած ստի հեղինակը քո կյանքում ոտատեղ ունենա։ Գուցե այդ տեղ այնքան մեծացնի, որ իշխել մարդու վրա։ Դրա համար Սուրբ Գիրքը այսպիսի բան է ասում, օրինակ կարդամ ձեզ համար Երկրորդ Թեսաղոնիկեցիս 2-րդ գլուխ 9-9-ից 11 համարները։ Եթե հիշում եք, այս հատվածը խոսում էր, թե ինչ պիտի լինի Տիրոջ գալուստից առաջ, անմիջապես Տիրոջ գալուստից առաջ, եւ ովքեր են, որ ասենք այդ մոլորությունը, որ պիտի լինի, պիտի մոլորվեն այդ մոլորությունով։ Կարդամ ձեզ համար, ասում է մի քիչ վերևից, գուցե 6-ից կարդամ մինչև 11-ը, եւ հիմա գիտենք, որ այն խափանում է, որ նա իր ժամանակին հայտնվի, որովհետև անօրինության խորհուրդը արդեն զորանում է։ Միայն թե մինչև որ մեջտեղից վեր առնվի այժմ խափանողը, եւ այն ժամանակ կհայտնվի այն անօրենը, որին Տերը կսատակեցնե իր բերանի հոգով, եւ կխափանե իր գալստյան հայտնությունով, որի գալը սատանայի ներգործությունիցն է ամեն զորությունով եւ սուտ նշաններով եւ հրաշքներով եւ անիրավության ամեն խաբեբայություններով կորուսյալների մեջ։ Փոխանակ նրան, որ ճշմարտության սերը չընդունեցին, որ ապրեն, եւ նրա համար Աստված մոլորության ներգործություն կուղարկե նրանց, որ հավատան ստությանը, որ դատապարտվեն ամենը, որ չհավատացին ճշմարտությանը, բայց հավանեցին անօրինությանը։ Շատություն դասում եք, խոսում է հենց արդեն ոչ թե այդ հոգու մասին, այլ այդ հոգու ասենց ասած ամբողջությամբ լցված մարդու մասին, ների մասին, հակաքրիստոսի, անտիխրիստ, անօրինության մարդու սատանայի որդի մասին, որ Քրիստոսի երկրորդ գալուստից առաջ երկրի վրա իշխանություն պիտի ստանա, ու շատերին ասում է հրաշքով, զորություններով, ասում է ամեն տեսակ խաբեբայական զորություններով բան կանի, սուտ նշաններով, անիրավության ամեն խաբեբայություններով կմոլորեսնի, կուզենա մոլորեսնել, բայց ովքեր կմոլորվեն, ովքեր կպարտվեն, այսինքն, կհավատան, կհետևեն, պարզ ասում է, փոխանակ նրան, որ ճշմարտության սերը չընդունեցին, ընդունեցին սուտը, այսինքն բնական է, այսի սենց բացատրելու բան էլ չկա, ճիշտը չեմ սիրում, ես օրինակ, սուտն եմ սիրում, այս ստի հեղինակը, ստի սուտ բերողը գալիս է, իմ սիրած բանն է բերում, ես պիտի իրան հետևեմ, տենց է դուս գալիս, այդպես չի։ Դրա համար ես եմ ասում, որ իրականության մեջ ամեն ովքեր ճշմարտությունը իրոք սիրում են, այսինքն ճշմարտությունն էլ Աստծո խոսքն է, ուրիշ բանը չի, լավ իմացեք։ Ճշմարտությունը Աստծով է բացայցած, այս աշխարհի մեջ ճշմարտություն չկա, այս աշխարհի մեջ ասում է, ես էս կարծիքի եմ այս հարցի մեջ, այնի ասում է, ես էլ են, բոլորը ճիշտ են, եւ բազմակարծությունը գովելի է։ Իրար հանդուրժեք, ամեն մեկը իր կարծիքը կարա ունենա։ Իրականության մեջ Աստծո մոտ այդպես չի, կա ճշմարտություն եւ քանի որ Աստված ամենագետ է եւ իմաստուն, արդար, սուրբ, մաքուր, իր ճշմարտությունը իրականությունից է, այն ինչ որ ինքն ասում, դա է ճիշտը։ Եվ Աստծո ճշմարտության գլխավոր թեման Քրիստոսի մասին թեման է։ Այս ճշմարտությունն է մեզ ազատ անում։ Հիսուս ասաց ճշմարտությունը կիմանաք եւ ճշմարտությունը ձեզ ինչ կանի, ազատ կանի, կփրկվեք, մեղքից կազատվեք, դժոխքից, կորուստից կազատվեք, մեղք գործելուց կազատվեք։ Հիսուսի մասին ճշմարտությունը։ Եվ ստեղ ինչ ասում, քանի որ ճշմարտության սերը չընդունեցին, այսինքն չուզեցին սիրել այդ ճշմարտությունը, իրանց սիրելի չէր, իրանց հաճելի չէր, սուտն էր իրանց հաճելի։ Ու տենում ես, որ մարդիկ կան, պատրաստ են, ոնց որ ասեն, ձեր բարձրացած են, ասեն, ես մոլորվող եմ, ով ինձ կմոլորեսնի, գիտեք այդ ոնց է երևում։ Երևում է նրանով, որ իրանք ճիշտը, որ խոսում ես, ֆրցնում են չեն ուզում ընդունեն, ուրիշ ավել ցնում, պակաս ցնում, հորիրում, հնարում, այ մարդ այդպես բան չկա, ասում ես, դու ինչ ես խոսում, չէ, իրանք այդ են սիրում, այդ ձևն են սիրում, այդպիսիները կգան ու իրանք կմոլորեսնեն։
Ոմանց մասն էլ ասում է Սուրբ Գիրքը վերջի ժամանակներում ասում է ճիշտ է, եկել են ճշմարտության մեջ, ընդունել են Քրիստոսի ճշմարտությունը, բայց դա ասենց ասած բեռա դառը իրանց համար։ Հազիվ հանդուրժում են, հազիվ տանում են, հազիվ կրում են։ Սպասում են պահի, որ այդ բեռի տակից դուրս գան։ Եվ օրինակ կարդամ ձեզ համար 2 Տիմոթեոս 4:3-4 խոսքերը, որ Պողոսը գրում է Սուրբ Հոգով առաջնորդված, անհանգստացած վերջի ժամանակների համար։ Ասում է, որովհետև ժամանակ կգա, որ ողջամիտ վարդապետությանը չեն համբերի, այլ իրենց հատուկ ցանկությունների համեմատ վարդապետներ կդիզեն իրենց վրա, իրենց լսելիքների մարմանջի պես։ Շատություն դարձրեցիք։ Ասում է, եւ իրենց լսելիքը ճշմարտությունից ետ կդարձնեն եւ առասպելների ետևից կմոլորվեն։ Ժամանակ կգա, որ մարդիկ կլինեն ճշմարտության մեջ, բայց արդեն դա իրանց համար անցանկալի է, սկսել են արդեն ուրիշ բաներ սիրել։ Իրանց հաճելի չի, ձանձրալի է, տանջալի է։ Եվ ասում է, կթողեն, չեն համբերի, կթողեն այդ ճշմարիտ վարդապետությունը։ Կեթան իրանց համար սուտ վարդապետներ կճարեն, ու ասում է կդիզեն, այսինքն այնքան շատ կլինի, եթե ասում է կդիզեն, այդ դիզելը գիտեք, չէ՞ որն է։ Սենց կլսեն իրար գլխի էլի, սենց։ Այսինքն այնքան շատ այդպես մարդիկ կլինեն այդ սուտ խոսողները, սուտ վարդապետները, որ կճարեն հաստատ, լիքը կճարեն։ Ու ասում է ճշմարտությունից կմոլորվեն կորուստ կգնան։ Ուրեմն սա մարդը իր իրականության մեջ եթե ճշմարտությունը սիրող է, իրոք որոշել է, որ Աստծուն պաշտի Աստծո ավետարանով, Աստծո ավետարանի խոսքով վկայված, ճանաչված Քրիստոսին հետևի, որտեղ այսօր ուրիշ Քրիստոս են քարոզում, մեղք հանդուրժող, անգամ տարբեր ձևի, որ Սուրբ Գիրքը տես չի ներկայացնում, եթե ինքը որոշել է այդ Քրիստոսին հետևի, Աստծո հոգին իրան օգնելու է ճանաչել, բացահայտել, անգամ այդ սուտ խոսողներին ճանաչեցնել տա դրանից հեռու կպայի։ Բայց եթե մարդու մեջը սեր կա դեպի ստությունը, ֆրացնել, ավելացնել, պակասցնել, հորինել, ինքնահնար բաները, որ ավետանից դուրս իրան հաճելի է։ Մարդը ասում է, «Էս ինչ բանը սենց», ասում եմ, «Լմյա տասատենակ ավետարանում որտեղ է գրված»։ Չկա, բայց իրան հաճելի է դա, բռնել է ու չի թողում։ Ճշմարտություն չսիրող է, այսին նախ մոլորվող է, որ մոլորության այդ հոգով առաջնորդը խոսի, հետևող կլինի ինքը։ Ուրեմն Տերը օրհնի մեզ, այո, Հովհաննեսը ասում է, որ բայց դուք հաղթել եք, չէ՞ ասում է աշխարհին դուք Աստվածանից եք որցակ եւ հաղթեցիք նրանց, որովհետեւ ավելի մեծ է նա, որ ձեզանում է, քան թե որ նա աշխարհի մեջ է։ Եվ 5-ում մի բացահայտում էլ անում 5-րդ խոսքում ասում է նրանք աշխարհից են, այսինքն այդ հոգով խորսողները, այդ ների հոգով առաջնորդվողները աշխարհից են, Աստծուց չեն։ Եվ աշխարհից էլ խոսում են, ուրեմն աշխարհն էլ նրանց կհետևի։ Ու տեսնում ես իրականության մեջ շատ-շատերն են այդպիսիների մոտ գնում։ Եվ շատ քչերն են ճշմարտության մեջ գալիս մնում։ Պատճառը ինչ է, դա բնական է, այդպես պիտի լինի, որովհետև երբ որ մարդը, ասենց ասեմ, մի բան է սիրում, որ աշխարհից է, սուտ է, ու իրան հենց այդ են մատակարարում, իրան հաճելի է, ինքը այնտեղ կգնա։ Աշխարհը նրան հակառակ է խոսում, այսինքն նրա մեղքն է ցույց տալիս եւ մղում է ապաշխարության։ Աշխարհը սուտը սիրող մարդը Տիրոջ ժողովրդի մեջ երկար չի կարա մնա։ Որտեղ երբ որ Աստծո հոգով քարոզում է Սուրբ Հիսուս, արդար Հիսուս, ապաշխարություն պահանջող Հիսուս, նրա ասենց ասած թանկագին սիրած բաներին է կպնում, ասում է պետք է ապաշխարես, պիտի թողնես, ինչպես օրինակ եղբայրը խոսած, հավատն առանց գործերի մեռած, այսինքն դու պետք է ցույց տաս, որ իրոք փոխվել ես, քո հավատացածը կյանք պիտի դառնա։ Բայց քանի որ ինքը իր այդ բաներից չի ձանձրացել, չի օգնել, սիրում է, բնականաբար չի կարա մնա Տիրոջ ժողովրդի մեջ։ Հենց սրանից էլ է երևում ժողովուրդ ջան, շատ տեղերում տերում ես մարդիկ գնում են, լիքն են, շատերն են, ասենց ասած բանանում գնում, բայց կյանքին նայում ես չեն փոխվում։ Տեսնում ես դրանց քարոզիչների քարոզած թեման Հիսուսը, օրինակ, բարգավաճման տեսություն, աշխարհասիրություն։ Այդ
բարգավաճման օրինակի համար քարոզները էս են մարդկանց սրա մեջ են մղում այն ինչ որ քո համար թանկ է քո կուրքն է հարստանալ այս աշխարհի ունեցվածք ու իշխանություն ունենալը եթե դու այս աշխարհային ճանապարհներով ձեռ չես բեր արի Հիսուսը քեզ հոգևոր ճանապարհներով իբրե կտա քեզ կհասցնի շատ լավ է Այսինքն մարդ իր կուրքը իր սրտում գալիս է իբր թե Աստված է պաշտում ու իր կուրքի մասին են այդտեղ մի խոսում հարստանալ սենց արա որ հարստանաս սենց արա որ հարստանաս եւ այլը Իրանք էլ տենց հետևում են հենց այդպիսի խոսքը օրինակ Պետրոսի թղթով Պետրոս Առաքյալը այսպիսի բան ասում երկրորդ Պետրոս երկրորդ գլուխ 1-ից 3 խոսքերում ասում է եւ սուտ մարգարեներ էր կային այն ժողովրդի մեջ ինչպես ձեր մեջ էլ պիտի սուտ վարդապետներ լինեն որ ներս կմտցնեն կորստյան հերձվածողություններ եւ ուրանալով այն տիրոջը որ իրենց գնեց իրենց վրա շուտահաս կորուստ կբերեն եւ շատ մարդիկ կհետևեն նրանց կորստյանը որոնց պատճառով ճշմարտության ճանապարհը կհայոյվի եւ ագահությունով իրենց մտքից հնարած խոսքերով ձեզ շահավաճառության կգործածեն որոնց դատաստանը վաղուց պատրաստված պարապ չէ եւ նրանց կորուստը չի ննջում տեսեք ասես ինչպես Այն ժամանակ սուտ մարգարեներ կային, հիմա էլ սուտ վարդապետներ կլինեն։ Սրանց գործը էսա, ուրանալ են տալու այն տիրոջը, որ գնել է։ Այսինքն արդեն մարդը գնված տիրոջից, փրկված տիրոջից նրանց աշխատանքին լսելով, հետևելով ուրացող է դառնալու, Հիսուսին թողնելու է։ Եվ ասում է, ինչ են, ագահությունից հնարած վարդապետություններ։ Իրանց շահի համար Հենց այդպես էլ այսօր կա, տվեք, փող տվեք, որ հարստանաք, Աստված էլ ձեզ տա։ Ագահությունից հնարած վարդապետություններ են։ Ու մարդիկ, որ իրանք սիրում են այդ ագահ են, այդ ունեցվածքի հետևից գնացող են, այդ իրանց համար կուրք ասենց ասած, ճամփա են կարծես թե գտե, հետևում են շատ լավ, իրանց հաճելի է, տենսների մոտ կմնան։ Բայց այնտեղ որտեղ խոսեն, որ պիտի այդ կուրքը թողես, ագահությունից հրաժարվես, աշխարհասիրությունից հրաժարվես, որովհետև Հիսուսը Սուրբ Աստված է, ինքը պահանջում է այդ սրբությունը, իրանց ձեռ չի տա։ Այսինքն որտեղ որ ճիշտ Հիսուս քարոզվեց, այնտեղ ստություն սիրողը չի մնա, կամ պետք է ապաշխարի հրաժարվի իր ստից, կամ էլ եթե չի ուզում սուտը թողնի, ինքը չի կարա տեղ մնա։ Դա համար այստեղ ասում է աշխարհից են խոսում, աշխարհն է նրան լսում է, իսկ մեզ չի լսում։ Եվ շարունակության մեջ Հովհաննեսը էս ասում. Ով որ մեզ է լսում ճշմարտության հոգով է առաջնորդվում, ով որ մեզ չի լսում ճշմարտության հոգով է առաջնորդվում, սրանից կիմանաք։ Ինչու, որտեվ Հովհաննեսը քարոզում էր հենց ավետարանի Քրիստոս։ Աստծո հոգով ավետարանի Քրիստոս։ Ով որ իրոք ճշմարտության հոգուց է կսիրի, կլսի, կհոժարվի։ Ով որ ստությունից է չի լսի, բնականաբար։ Այսօր մենք էլ ենք քարոզում ավետարանը։ Եթե մի բան ավետարանից չի, մենք համարձակություն ենք տվել ժողովրդ, համարձակ ասեք։ Այս բանը խոսվեց եւ ավետարանը սրա մասին վկայություն չի տալիս։ Բայց եթե չկա, ասենց ասած, այդպիսի բան, ուրեմն ով որ չի լսում մեզ, ոչ թե մեզ չի լսում, այլ այն հոգուն, որ մեզ առաջնորդում, այսինքն Աստծո հոգուն։ Ուրիշ բան պատճառը կա, կարծես թե բանը եղել է, ասենք հիմք կա եւ մարդը ասում է չեմ լսում, որտեղ էսենց բան ասվեց, ավետարանում էլ չկար։ Համաձայն եմ, դու իրավունք ունես այդպես վարվելու, եթե հիմք ունես։ Բայց եթե չունես ու չես լսում, հակառակվում ես, չարախոսում ես, կամ էլ ուղղակի չես նազանդում, այս պատճառն է, որ ասենց ասած Աստծո հոգին քո վրա չի ածում։ Այդ Քրիստոսին հակառակվող հոգին է, որ ուզում է, որպեսզի դու չլսես, ավելի ճիշտ չընդունես, չնազանդվես Քրիստոսին, Քրիստոսը քո կյանքում չփառավորվի եւ դու կորուստ ես։ Ուրեմն Տերը օրհնի մեզ։ Այս կամից հետո կուզեմ, որպեսզի մենք հոգս անենք Աստծո առաջին աղոթք անենք, ոնց որ Հովհաննեսն ասում. Օգնիր մեզ Տեր, որ մենք քննող լինենք։ Եվ շնորհակալ ենք, որ դու մեզ բացում ես քննելու հնարավորությունը, մեխանիզմը, ձևը, որ մենք ոչ թե մարդու տեսքին նայենք, հագնվածքին նայենք, ունեցվածքին նայենք, իր ձեռքով հրաշ նշաններին նայենք ու գուցե մեկ ուրիշ բան, այլ նայենք այն խոսքի, որ նա խոսում է Քրիստոսի մասին եւ դրանով հասկանանք։ Աղոթք անենք։